Սիրելի հայրենակիցներ, ես իրականում հիմա 3 րոպեում պիտի փորձեմ անդրադառնալ մեր հանրության մեջ քննարկվող մի խոսույթի, դիսկուրսի, ու ո՞ն է դիսկուրսը, այդ դիսկուրսը հետևյալն է. Արդյոք գործող իշխանության տրամաբանությունը կամ գործողությունները վկայում են նրա մասին, որ մենք գործունենք ապա շնորհիմի հետ, ովքեր չեն կարողանում լուծել խնդիրները, թե մենք գործունենք մտածված դավաճանական ծրագրի հետ, որտեղ ամեն քայլը հաշվարկված է, մտածված է, ու այստեղ որտեղ է տարընթերցումը կամ որտեղ է հարցը առաջանում, որտեվ իսկապես մի կողմից մենք գործունենք մի թիմի հետ, որը խոստանում է ամեն ինչ, բայց չի կարողանում անել ոչինչ։ Ինչպես հայտնի շոուում է ասվում, օրինակ պատերազմ է հայտարարում փողոցային առևտրին և պարտվում է ինքն իր հայտարարած պատերազմում, չի կարողանում որևէ գործարան կառուցել, որոշ տարին եք խոսք տվել մետրոյի կայարան կառուցել, աջապնյակում տեսնում ենք ուր եք հասել, ու մարդկանց մոտ բնական հարց է առաջանում, լավ էս թիմը ոնց կարող է ընդհանրապես որևէ բան անել, ուր մնաց պլանավորել ու դավաճանական ինչ-որ ծրագիր իրականացնել քայլերի հաջորդականությամբ, բայց ի՞նչն է խնդիրը։ Խնդիրն այն է, որ մենք 180 աստիճան այլ պատկեր ենք տեսնում այն տեղերում, որտեղ իրենց է պետք, օրինակ իշխանության պահպանման մեջ, ու վառ օրինակը սահմանադրական դատարանը, երբ առաջին քայլերից մեկը գործող իշխանության 2019 թվականին դատարանը զավթելն էր, իհարկե զգուշացնում էր, որ դա արվում է նրա համար, որ բերվեն այնպիսի փաստաթղթեր, որոնք բերվել են ոչ վաղ անցյալում և հաստատվեն, իհարկե դա այդ ժամանակ թվում էր այսպես երևակայության ժանրից, բայց տեղ ունեցավ ճիշտ այն, ինչի մասին զգուշացվում էր, ու հենց այստեղ ենք մենք տեսնում, որ այո, երկրի պաշտպանության, տնտեսության հարցերում մարդիկ ապաշնոր են, ինչ վերաբերում է իշխանության պահպանման, զավթման, իրենց ուզածը առաջ տանելու համար, այդտեղ կարողանում են տարիների հաշվարկ անել։ Իսկ ինչ է տեղի ունեցել, տեղի ունեցել այն, որ սահմանադրական դատարանը իրականում կատարել է Իլհամ Ալիևի պահանջը, ու վավերացրել է մի փաստաթուղթ, որ մեր հանրայնակիցները պատկերացրեն, սահմանադրական դատարանին հարցրել են Մհեր Գրիգորյանի ու իր ադրբեջանցի կոլեգայի ստորագրած փաստաթուղթը սահմանադրական է թե չէ, իդեպ այն փաստաթուղթը, որով իրենք ամիսներ առաջ արել են արդեն տավուշում, զորքերը ետ են քաշել։ Այսինքն ճնշումը այնքան է եղել, որ չեն էլ սпасել ՍԴ-ն մի հատ ֆիկտիվ գոնե հաստատի, որ սահմանադրականը հետո անեն, ադրբեջանական ճնշումը այդքան է եղել, ՍԴ-ն էլ ափալ-թափալ ասել է հա-հա սահմանադրականը, բայց իրան լիազորությունը վերապահել, քննել անկախության հրճակագիրը ու դա հակադրել սահմանադրության հետ։ Ես դիտմամբ չեմ օգտագործում այն տերմինները, որ ՍԴ-ն է օգտագործել, ուղղակի ինչի հետ մենք գործ ունենք։ Գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ Նիկոլ Փաշինյանը այլևս իր հանցանքները մենակ չի իրագործում, ինքը գնալով ընդլայնում է հանցակիցների թիվը։ Ես վստահ եմ, որ սահմանադրական դատարանում սրա մասին շատ լավ գիտեն այս որոշումներ կայացնողները, իհարկե հարգանքս այն մարդկանց, ովքեր դեմ են քվեարկել այս որոշմանը, ես վստահ եմ, որ բոլորը շատ լավ պատկերացնում են ինչ են արել իրենք, ուղղակի միայն մեր հանրության համար ասեմ, որ որևէ մեկը իրավունք չունի անկախության հռչակագիրը մեկնաբանել, կասկածի տակ դնել, այդ թվում նաև ՍԴ-ն, անկախության հռչակագիրը, այո, հիմա սահմանադրության պրեամբուլան և մի քանի կետեր անքակտելի, անփոխարինելի կետեր են և անգամ հանրաքվեով չեն կարող փոփոխվել։